ਕਿਹਾ ਵੀ ਗੰਦੇ ਦਾ ਉੱਤੋਂ ਲੈ ਲਿਆ ਪੈਸਾ ਵਾਪਸ। Մաննական չի՞, չէ՞։ Չէ, չէ։ Կարևոր։ Այս բանը շարժվելա, չէ՞, կամազ ու դարից։ Կամազ ու դարից շարժվելելա, չէ՞։ Հա, դեմի ակնելա դա։ Դեմի դա։ Որող պերեսքոմ։ Ինչ համար։
Ես չեմ դիմա։ Ինչ անի։ Այդ գրածը որ մեքենան ծախում է, էլ չի ծախում։ Ոչ, էլ չի ծախում։ Դիվիճակի չէր բանակած։ Հմ։ Այդ դա այս